ռազմական գործողությունների հետևանքով վնասվածք ստացած եւ հաշմանդամություն ունեցող անձան անճանաչված նախկին զինծառայողներին նրանց հավասարեցված անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին պետական աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան Մեծարգո պարոն վարչապետ հարգելի գործընկերներ ձեզ ներկայացնում ռազմական գործողությունների հետևանքով վնասված վիրավորում ստացած եւ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչված նախկին զինծառայողներին նրանց հավասարեցված անձանց աշխատանքի տեղորման դեպքում գործատուին պետական աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին նախագիծը համաձայն որի նախատեսում ենք աջակցել ռազմական գործողությունների հետևանքով վնասված վիրավորում ստացած անձանց եւ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչված նախկին զինծառայողներին աշխատանքի տեղավորման հարցում առաջարկում ենք աջակցություն տրամադրել այն գործատուներին որոնք վերջիններիս աշխատանքով կապահովեն աշխատանքի տեղավորման յուրաքանչյուր անձի համար նախատեսում է գործատուին տրամադրել աջակցություն առավելագույնը 100,000 դրամի չափով աշխատավարձից հաշվարկված եկամտային հարկի համար երանսյակային կտրվածքով եւ առավելագույն ժամկետը կլինի 1 տարի միանվագ փոխհատուցում ոչ ավել քան 500,000 դրամի չափով աշխատատեղի հարմարեցման անհրաժեշտության դեպքում նշեմ որ միջոցառման ֆինանսավորումը նախատեսվում է իրականացնել 2021 թվականի պետական բյուջեով զբաղվածության ծրագրերի իրականացման համար հատկացված ֆինանսական միջոցներից եւ ասեմ որ սա ստեղծված իրավիճակից բխող միջոցառում է որի նկատմամբ առավել մեծ պահանջարկի դեպքում կարող ենք սա վերաձևակերպել արդեն որպես զբաղվածության առանձին ծրագիր շնորհակալություն խնդրում եմ հաստատել Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, կարծում եմ շատ կարևոր ծրագիր է եւ այսպիսի գաղափարներ նախկինում էլ մենք քննարկել ենք այլ ոլորտներում եւ կարծում եմ այս ծրագրի փորձառությունը մեզ որոշակի կլուծի նախկինում մեր ունեցած մի շարք բանավեճեր Եվ մենք հետևություն կարող ենք անել, թե այս գործիքը որքանով է նպաստում աշխատաշուկայի աշխուժացմանը, այս պահին մենք անում ենք հետևյալը, եթե հաշմանդամություն ունեցող անձին գործատուն ընդունում է աշխատանքի, այսինքն եւ կա հարմարեցումների խնդիր, պետությունը 500,000 դրամի չափով աջակցում է գործատուին, որպեսզի թե քահարտակ եւ այլն կարող է ամենատարբեր հարմարեցումների համար որպես աջակցություն մեր կանխավարկածը այն չէ որ 500,000 դրամ է դա արժենալու դա կարող է արժենալ ավելի շատ կամ ավելի քիչ պարզապես պետությունը այս չափով կառավարությունը իր մասնակցությունն է ցուցաբերում եւ երամսյակի կտրվածքով 100,000 դրամ եկամտային հարկից նվազեցվում է այսինքն տարվա կտրվածքով դա արդեն կլինի 1 միլիոն դրամի ներողություն 400,000 դրամի չափ եւ կարծում եմ լավ ծրագիր է ուղղակի պարզապես պետք է պարոն Մկրտչյան ակնկալենք որ ինչ որ ժամանակ անց արդեն ունենանք արդյունքների մասին հաշվետվություն որովհետեւ այս կարգի գաղափարներ նախկինում եղել են եւ հնարավոր չի եղել հասնել համաձայնության կառավարությունում եթե էֆեկտիվությունը ապացուցվի հնարավոր է որ այս գործիքը փորձենք կիրառել նաև այլ ոլորտներում խնդրեմ պարոն Քերոբյան առաջին հերթին ուզում եմ ողջունել այս նախագիծը իսկապես շատ կարևոր է որպեսզի մեր ռազմական գործողություններուն վիրավորված եւ իրենց հավասարացված անձինք կարողանան արագ հետ ինտեգրվել տնտեսական գործունեության մեջ նաև ուզում եմ ասել որ նկատելի է որ կառավարության ծրագրերը սովորաբար մի թերություն ունեն իրենք լավ մարքեթինգ չեն արվում եւ լավ չեն հասնում բոլոր շահառուներին եւ այստեղ իհարկե պետք է մտածել թե ինչ մեխանիզմներով ենք մենք սրանց մասին այս ծրագրի մասին տեղակայում թե բիզնեսմեններին թե գործատուներին եւ թե հենց վերջնական շահառուներին այսինքն այն մարդկանց ում համար սա կարևոր է որպես առաջարկ կարող եմ ասել որ լավ կլինի հարկային համակարգի հետ էլեկտրոնային ծառայությունների
մեխանիզմի օգտագործմամբ այս ծանոթությունը տեղ հասցնել բոլոր ընկերություններին, որպեսզի իրենք տեսնեն, որպեսզի հնարավորություն կա եւ կարող են օգտվել այս հնարավորությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, այլ համեցեք, պարոն Մկրտչյան։ Պարոն Վարչապետ, համաձայն եմ պարոն Քերոբյանի հետ, որ հասանելի դարձնելու խնդիր ունենք պետական ծրագրերը քաղաքացիներին, բայց ասեմ, որ սերտ համագործակցություն կա նաև մարզպետարանների և տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և մենք ունենք միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ, որոնք նույնպես լծվելու են այս աշխատանքին ներկայացնելու այս ծրագիրը, և ևս մեկ հավելում ասեմ, որ այս ծրագիրը միջոցառումը վերաբերելի է ինչպես 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկիզբ առած պատերազմի, այնպես էլ ընդհանուր առմամբ երբևէ ռազմական գործողությունների ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած բոլոր նախկին զինծառայողներին։ Շատ լավ, այլ հարցեր չկան, ըստ այլմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 19 Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին հարցը։ Զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 19-րդ հարցը վերաբերում է հարկային օրենսգրքում առաջարկվող փոփոխության, որը նպատակ ունի փոխել հիպոթեկային վարկի սպասարկման համար վճարված տոկոսագումարների չափով եկամտային հարկի վերադարձի արտոնության ուղղվածությունը և դրան հաղորդել տարածքային համաչափ զարգացման նշանակություն, ինչպես նաև կարգավորմանը տալ ավելի ընդգծված սոցիալական նշանակություն։ Մի փոքր տեղեկանք այս հարցի նախապատմության վերաբերյալ։ Արտոնությունը գործում է ավելի քան 5 տարի ժամկետում, կարգավորումը սկզնապես ընդունվել է ընդգծված տնտեսական նշանակությամբ, առանց սահմանափակումների այն նախատեսել է վճարված եկամտային հարկը վերադարձնել ֆիզիկական անձանց վարկերի դիմաց վճարված տոկոսները, հիպոթեկային վարկերի դիմաց վճարված տոկոսները փոխհատուցելու նպատակով։ 2018-ից արտոնության համակարգը փոփոխվել էր, դրան տալով որոշակի սոցիալական ուղղվածություն, սահմանվել էր, որ մեկ մարդը կարող է ծրագրից օգտվել միայն մեկ անգամ, իսկ արտոնությունից օգտվելու նպատակով գնվող բնակարանի արժեքը սահմանափակվել էր 55 միլիոն դրամով։ Արտոնության կիրառության տարիների ընթացքում և հատկապես վերջին 2 տարիներին կառավարության ֆինանսական աջակցությունից օգտվող քաղաքացիների քանակը կտրուկ աճել է։ Եթե 2015-17 թվականներին ծրագրի նոր շահառուներ են եղել մոտ 800 մարդ տարեկան, ապա 2018-2019 թվականներին շահառուների տարեկան քանակը աճել է և կազմել մոտ 2000, իսկ 2020-ին նոր շահառուները եղել են 5200։ Այս տարիների ընթացքում կտրուկ աճել են նաև պետական բյուջեից մեր հայրենակիցներին վերադարձող եկամտային հարկի գումարները։ Եթե 2016-17 թվականներին պետական բյուջեից այս ծրագրին հատկացվող ֆինանսական միջոցների տարեկան աճը կազմել է մոտ 1 միլիարդ դրամ, ապա 2019-ին աճը կազմել է 3.3 միլիարդ, իսկ 2020-ին 5.4 միլիարդ դրամ, հանրագումարով հասնելով միայն 2020 թվականի հատկացումների մասով 13.3 միլիարդ դրամ։ Ներկայումս ծրագրի շահառուների քանակը գերազանցում է 17,000-ը, իսկ այս տարեվերջին հատկացված գումարը կկազմի մոտ 21 միլիարդ դրամ, իսկ շահառուների քանակը 20,000։ Սակայն փաստ է, որ արտոնության արդյունքում լայն թափ ստացած կառուցապատման հիմնական ծավալը շարունակում է իրականացվել Երևանում, իսկ առաջին տարիների ընթացքում այն հատկապես իրականացվել է Երևանի կենտրոնում և կենտրոնամերձ հատվածում։ Միայն վերջին տարիների ընթացքում է, որ նկատվում է կենտրոնից կառուցապատման հեռացվածության որոշակի ավելացում։ Երևանից դուրս բնակարանաշինությունը դեռևս աննշան չափով է կրում այս արտոնության դրական ազդեցությունը։ Այս մասով մեկ թիվ ընդհանուր առ այսօր կառուցապատված բնակարաններում եկամտային հարկի արտոնության դիմաց շահառուների քանակը ընդամենը 7% է, այսինքն մնացած 93% գտնվել է Երևանում։ Հաշվի առնելով այս արտոնության տնտեսական և սոցիալական ազդեցության զգալի պոտենցիալը, սույն փոփոխությամբ առաջարկվում է արտոնությանը տալ այնպիսի ուղղորդում, որը կխրախուսի բնակարանային նոր կառուցապատման ավելի համաչափ տարածքային բաշխվածությունը, ինչպես նաև կընդգծի դրա սոցիալական բնույթ։ Առաջիկա 3 տարիների ընթացքում այդպիսի ուղղորդումը կազդի Երևանում բնակարանային շինարարության ավելի համաչափ բաշխվածությանը, իսկ դրանից հետո կառուցապատման հիմնական ծավալները կտեղափոխվեն դեպի Երևանից դուրս գտնվող քաղաքային
և գյուղական բնակավայրեր։ Ինչու գյուղական բնակավայրեր նաև, որովհետև այս նույն ծրագրի շահառուներ կարող են լինել նաև անհատական բնակելի տներ կառուցողները և հանդիսանում են այդպիսիք։ Այդ նպատակով առաջարկվում է աստիճանաբար սահմանափակել արտոնության գործողությունը Երևանի կենտրոնում և դրան հարող հատվածում։ Մասնավորապես առաջարկվում է սահմանել, որ 2022